Ես շշալցման արտադրամասի օպերատորներից եմ, Վեզիրյան Ժասմենա, արդեն 20 տարի է աշխատում եմ նույն հիմնարկում։ 20 տարի շարունակ մեզ պարոն Ծառուկյանը ժամանակին վճարել է, մեր արձակուրդները ժամանակին տվել են։ Մենք ոչ մի պարտք ու պահանջ չենք տեսել 20 տարվա ընթացքում։ Թե հիմա ինչ է կատարվել, երկրի վիճակը ինչպիսին է, ես չեմ կարող ասել, բայց համենայն դեպս մենք մեր աշխատավարձի հույսով վերցրել ենք վարկեր բավականին, տուրքեր ունենք, վերջապես վաղը բանկի օրն է, ով է վճարելու մեզ։ Մենք խնդիրներ կունենանք։ Դրա համար խնդրում եմ մեր վարչապետին ուղղակի այս հարցին շուտ լուծում տա։ Մենք ընդամենը մեր աշխատանքն ենք ուզում, չգիտեմ, ոչինչ ավել բան չենք ուզում, ողորմություն չենք խնդրում, մենք աշխատենք մեր աշխատավարձով, մեր հարցերը լուծենք։ Եթե գաղտնիք չի, որքան է վարձատրությունը։ Մեր աշխատավարձը համարյա մոտ հասնում է 200-ի։ Մաքուր եկամուտ։ Այո, մոտ 200-ի, նորմալ է, մենք ժամանակին ժամերը ճիշտ, սկսում է 9-ին, ավարտում ենք 5:30 մեր աշխատանքի ժամերը, շաբաթ կիրակի տանն ենք, նախատոնական օրերին մի ժամ շուտ ենք գնում, տոներին մնում ենք տանը, վճարվում ենք, այնպես որ մենք շատ գոհ ենք, շատ գոհ ենք։ Մեր պարոն Ծառուկյանից մենք գոհ ենք, որպես մեր ղեկավար մեզ շատ լավ է նայել։ Երկրում ինչ ա կատարվել, մենք, ես չեմ կարող, ես քաղաքական գործերի մեջ չկամ, բայց աշխատանքի պահով մենք շատ գոհ ենք Իսկ ասեք իրենից։ կոնկրետ ձեր ընտանիքում այս հարկադիր պարապուրդը, եթե քիչ գումար ստանաք, դա ինչ հետևանքներ կունենա ձեր ընտանեկան Դե բյուջեին։ գիտեք, մեր ընտանեկան բյուջեն ներկա պահիս, օրինակ, իմ ամուսինը չի աշխատում, առողջական խնդիրներ ունի, ես ու տղաս ենք, ունեմ ծեր 90 անց կեսար, հիվանդ է, ունի առողջական խնդիրներ։ Դե գիտեք, այստեղ Հայաստանում ապրող մարդկանց վիճակը ինձ թվում է բոլորին էլ մի քիչ ավել պակաս նույնն է։ Ձեր ուսերին է նայել։ Այո, իմ ուսերին է։ Եվ դրա համար ես ուղղակի խնդրում եմ մեր վարչապետին, որ այս հարցին շուտ լուծում տան։ Հնարավոր չի այսպես երկար մենք մնանք էլ անգործ։ Իսկ այս ամսվա աշխատավարձը ստացաք, չէ՞։ Մենք աշխատավարձը ստացել ենք, բայց դեռ հավելյալ վճար ունենք, որ դեռ չենք ստացել։ Այսինքն այդպես է հաշվարկվում։ Բանը, այո։ Այսինքն մինչև այս գործողությունը ստացել եք Ստացել ենք աշխատավարձը ժամանակին, մի օր էս կողմ էն կողմ չի եղել։ Մենք շատ գոհ ենք։ Տեսեք, 8 տարի է այս իշխանությունը ղեկավարում է։ Աշխատատեղեր բացել են, օրինակ, եթե սա չբացվի, կարող եք գնալ հեշտ աշխատանք գտնել եւ այլն։ Գիտեք ինչ, ես 20 տարի ստեղ եմ։ Մենք արդեն սովորել ենք, ոնց որ ասած, ընտելացել ենք մեր գործին։ Եվ վերջապես մեզ լավ են նայել, ինչի ուրիշ տեղ փնտրեմ, եթե իմ հիմնարկը, ինչ կա, թող բացեն, բոլորս էլ, այս ժողովուրդը, բոլորն էլ դրա կարիքն ունեն։ Ընդամենը դա ենք խնդրում։ Ձեր գործընկերներն ասում էին, պատրաստում են քննչական կոմիտե գնալ, պահանջել, որպեսզի բացեն, դուք կմիանաք իրենց, ու կա նման բան։ Գիտեք ինչ, եթե տեղը գա, այո, իհարկե, մեր ղեկավարի համար ամեն ինչ կարող ենք անել։ Նման քննարկումներ եղել են։ Քննարկումներ չեն եղել, բայց եթե պետք լինի, եթե դրա կարիքը լինի, մենք իր թիկունքում կանգնած ենք, որովհետև ինքը մեզ լավ ղեկավար է։ Այստեղ բողոքի ակցիա կազմակերպելով խնդրին լուծում կտրվի արդյոք։ Գիտեք, մենք բողոքի ակցիա չէ, ուղղակի խնդրանք է սա։ Մենք ուզում ենք խնդրել, որ բացեն, մենք աշխատենք։ Մենք չենք ուզում քաղաքական ինչ որ ֆոն տանք էլի այս հարցին, ընդամենը ուզում ենք ժամանակին բացվի, մենք էլ գանք աշխատենք։